Արդեն 18 տարի նոյեմբերի 30-ին Արցախում նշվում է ոստիկանության ծառայողի մասնագիտական օրը։ Նախքան տոնական միջոցառումները հարգանքի տուրքն է, հիշում են նրանց, ովքեր իրենց կյանքը չեն խնայել ծառայողական պարտքը կատարելիս կամ հայրենիքը պաշտպանելիս։ Ապա հաշվետվությունն է, ոստիկանության պետ Լևոն Մնացականյանը արդյունքները բավարար է գնահատում, բայց անելիքներ էլ տեսնում է, նպատակն անփոփոխ է։ Ապահովել լիարժեք հասարակական անվտանգության մոտոլորտ, ամբողջովին պարզեցնել հասարակության նմատուստ ծառայությունները և համակարգի թափանցի գործելավոճի շնորհիվ սկզբունքորեն ամրապնդել հասարակություն ոստիկանություն կապը։ Ծառայողական պարտականությունները բարեխղճորեն կատարելու համար Բակո Սահակյանը ոստիկանության 6 ծառայողի երախտագիտության մեդալով պարգևատրեց։ Ոստիկանությունը պետք է շարունակի բարեփոխումները նույն ոգով, համոզված է նախագահ Սահակյանը։ Վստահ եմ, որ համագարքի աշխատակիցներն այսուհետևս պատշաճ մակարդակով մեծագույն պատասխանատվությամբ և արհեստավարժությամբ կիրականացնեն իրենց պարտականությունները, բարձր պահելով ոստիկանի անունն ու պատիվը և լավագույնս կատարելով իրենց պարտքը հայրենիքի հանդեպ։ Հայաստանյան գործընկերների շնորհավորանքները Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի պաշտոնակատարն է փոխանցում։ Արցախի ոստիկանության հետ բազմաստիճան համագործակցությունը փաստ է, պատրաստ են այն խորացնել ու զարգացնել։ Հավատացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը մշտապես պատրաստ է իր գործուն աջակցությունը ցուցաբերել Արցախի մեր գործընկերներին։ Օրվա արդիվ Արցախի ոստիկանները շնորհավորանքներ են ստացել նաև տեղի գործընկերներից։ Նորեր Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, ժամը լրատվական։